Yes, Antranig Teghararian. Tsnadzem Giligyo Ajum Turkia Adana Kakimech. Bidisek de inchpesi ravur tun Adana gzunis yev dikana girdim etches. Ayo. Astseras pauntuna embis razer vor yes Adana tsnim. Hayrus yev mayrus. Hayrus Derbanabakka Teghararian yev mayrus Yeritsui Lucia Farashian Teghararian. Դիկրանագիրցին եւ դիկրանագերդեն աքսորվեցան, ուրեմն վերջին աքսորին հետ քալեցին բոլոր ճամփաները չաչարանքով, վախով, թողով, քյուրդերու, թուրքերու, զինվորներուն եւ անոնց չա հապշտակություններուն թիմանալով. Հայրս հնարամոզություն ունեցած էր կանալթյան մորուկը չածիլելու և տաշկինագով գավելու զայն, որբեսի չճանշնան, որ կահանա է, և խարնված էր գիներու խումպերուն հետ, որոդի ինկալ երկար հակուստակած էր, ուրեմն ճամպան կբադահի, որ քյուրդերը կհարցակեին և գարնեին քեղեցիկ աղջիկներ և գիներ կդանեին, և հորսալ երեք անգամ կեդին թրին, որ գլուխը կդրեն, բայց աստուծմե անակ բադահեցավ, որ բավվեցավ, և մնաց ճամփաներու այդ չարչարանքներեն անոթի ծարավ, հիվանդ, հազիվ կրցան հասնիլ Սուրյո Հալեպ քաղաքը, ուր երկու զավակները չթիմանալով ամահացան։ Ուրեմն գմնային մայրս և հայրս, և ինչպես կբադահի, որ հայրս դիկրանագերդեն Հալեբեն Ադանա հանցնի։ Այն վես եղավ, որ Հալեբի մեջ հայրս երբ քործ կպնդրեր, որպեսի իրենց աբրուստը աբահովե, օրմը կպրնվի թրկական զինվորներու կողմէ և թրկական պանագի մեջ զինվորության գուզենդանի զինքը։ Այնադեն դուր դարված էր թե բոլոր անոնք, որոնք ծրկական պանագի մեջ զինվորության գերտային, անպայման կսպանվենին։ Ուստի հնարամոդություն ունեցած է ասելու, որ ինքը արեստավոր է և թերցակ է, բայց թերցակությունը կանան ինչ լուր գրնա ունենան։ Ուրեմն զինքը կգրգեն գերմանական պանագադեղիմը, որում մեջ պետք էր, որ ծերծակություն ուներ, երբ հոնգը հասնի, դեղվույն ծերծակության վերագացուն հայմը ըլալով, իրենց կհասկացնե, թե ինքը կանա է և չի գիտեր, թե ինչպես ծերծակություն ունե։ Այնադեն իրեն գսեմ, որ նա է թելը և աստեղը պրն է, թելը աստեղը նանցնելու բեսր է, և որ կեղմանացի վերագացում կա, երդալ են վերջ կեզ ուրիշ տեղ գխրգենք։ Եվ իպը անպես ալ գլա գխրգեն զինքը վրաններու շրջանի մեջ, ուրդեղ ավելի թյուրին է մեծ ասիխով աշխատիլ։ Ուստի այդ շրջանին հայրս բոլոր ընկերներով կաշխատին ուտելիք և չուր հասցնել բոլոր աքսորիալներուն, որոնք կանցնին իրենց կովեն, և ասիղալ ուր կդրվի թրկական զինվորական Ադյանին, և այդ Ադյանին հանք գրել է, որ հորստեմ, որ գախվի, բայց ընկերները
գաշխատին զինքը բացներ եւ շոկեգարքուն մեջ դնելով քշերադեն կատնի զինքը մինչեւ ադանա վերագդանի վերագացուն ռենին որուն որը հայ մներ եւ հան գիչեցնե հայրս քշերադեն մութին մեջ պամոչի դեսներ ցարի մդակնստի կսպասի որ արդուն լույսը լայր դեսնետը ուրը ուր գրնայր տան աբա արդու գլա գլուսնա չոսկոմո մեջ շուներով շուճաբադվի գծեգերի որ մինչև որ շուները գերտան եւ ինքը ոտքի ելելով քաղաքին ծայրեն ներս կմտնե ուրանը մեջտեղի մնա ինչն էլ չգիտեր կովեն գանցնին հայ ադանացի մարդիկներ կլսե անոնց եւ կհասկնա թե հայ են եւ անոնց կսե թե գգեցնե կպացադրե կսե թե ինքը քահանայ է աքսորված է եւ այլն պատչեն հավատար իրեն եւ կշարունակեն անոնք իրենց ճամփան հայրս անոնց հետևեն կհետևի եւ գելեն ադանայի առաջնորդարանը հոն լավն ու պացադրել է, որ թե ինքը կահանայ է, դիկրանը երդեն է, և թե հիմա գուզե, որ զինքը բահեն դեղմը, մինչև որ պատերազմը վերջանա, անունքալ գարնեն զինքը, գդանին մոտ դեղմը, գբահեն, ուր ուրիշներ ալգան եղեր, մինչև որ զինաթատարը գլա, և որ զինաթատարը գլա, հայրս կհանեն դուրս, ուրիշ կհանա չլալով, ինքը կպանա ադանայի սուրբ աստվածածին, եկեղեցին, և հոն առաջին բադարակը գնե։ Իր բադարակի բոլոր եկամուտը կպաժնե բոլոր ժողովրդին, իսկ մայրս գմնացած կլա Հալեբի մեջ։ Հալեբի մեջ մայրս ապրուստը ապահովելու համար կցերակործ փուրտե ծերնոցներ, փուրտե վերարգուներ գշին եղեր և այդպես կաբրի եղեր։ Լսած լալով թե հայրս գահաղանի Ռամմանին, Ռամման դրվածի իրեն, կսե որ անպայման հայրը ամուսինը մերավ։ Եվ հայրս գուզե, որ լուր դալ մոս, որ ինքը ադանակը գտնվի և իրենը գսետ է գուր և միանանք։ Բայց մայրս չէ ավադար, ընդագրակը գուզե, որ ձեր տողմը, եթե լան է, գախեցին գուզե, որ ինչպես գրնամը լա ավադալ իրեն, և ձեր տողմը գղրգե հայրս իրեն, անոնք գվստահի և գելե գուկա ադանա։ Ադանայի չրչանին ֆրանսական հովանավորության դակ գամավորներ, հայկական գամավորներ գուկան գաշխադին բոլոր աղջիկներ, որոնք թուրքական դուներում մեջ դարած էին, ետ պերել, ամուսնացնել գամավորներու հետ, և բայց Եգուր պաղթին նայր, որ վրանսացիները կիշերով գտավաճանեն և իրենց զինվորները գկաշեն և գանցնեն ադանան թուրկյու, ինչ որով նորեն կաղտագանություն հայերը ստիպած գլնան արապական երգիրներ կաղտելու և Մայրս և զիս նորածին թեպի լիպանան գղրգե հայրնագիցներ ու կով, իսկ ինքը գսպասի, որ բոլոր ժողովուրդը երտա, որ ինձ նա գարինա երտան, ուրեմն ադանայի են մերսիս կանտ նավա անքիստը գաք պրանսական նավով ինքնալ գուկա լիպանան։ Ու անդեղ գսկսի
կանայակորձել, ինք կգլա առաջին կարնան, սուպ նշան եգերսով, մայր եգերսով մեջ, գլ ավակերեցություն գստանա, ծաղյապիլոն գստանա, և եգերեցին նորակելու շատ մեծ կործեր գլան, որոնց ադենաբերությունը գստանցնե, գրոնական ժողովին մեջ ադենաբերություն գստանցնե, շատ մեծ կործունեություն գունենա հայրս լիպանանի բերութ կաղաքին մեջ։ Անիկա ժողովորդեն սիրված լալով առաջնորդարանին, փոխանորդն է առաջնորդին և բոլոր գործերը կարկացրել ունելով գվախճանի 1945-ին ժողովրդին հոց բազմության վկայությունը կլավոր բոլոր ժողովուրդը գետևի իրեն մինչև գերեզման։ Այս է, որ ես ադանած զմած կլամ։